Երեկ Ադրբեջանի Նիկոլ Փաշինյանը գնացել է Թուրքիա մեկ օր առաջ եւ բնականաբար երկու եղբայրներով իրենց ժամացույցները ճշգրտելու են, հարցերը պատրաստելու են եւ գնալու է մի հատ մեկը, որը բազկաթոռին բազմացի դիմաց նստած էր աթոռակի վրա Հայաստանի դրոշը թարս դրած։ Դուք պատկերացնում եք, թե ինչ խոսակցություն կարող է լինել այս մարդու միջև։ Ես տեսա նաև պատվիրակությունը, հայտնի այն մարդիկ, որոնք ասում են՝ մենք Հայաստանի Հանրապետությունը, եւ ասացի, թե նրանք ովքեր են ամենաառաջի իմ խոսքում։ Այնպես որ որևէ դրական ակնկալիք չունեմ, մանավանդ այս զարգացումների ֆոնին, եւ մի մարդ, որ ասում է, ես մինչեւ 22 թվականը ֆորպոստի վարչապետ էի, հիմա Հայաստանի լիարժեք ու ամբողջական վարչապետ եմ, այդ մարդուն մի հատ հարցրեք։ Այսինքն դու ֆորպոստում հեղափոխություն ես արել, իշխանության ես եկել։ Տեսեք, այս մարդու ինքը պատրաստ է կեղծել ամեն ինչ եւ դրանով զբաղված է օր ու գիշեր, եւ իմ խորհուրդը ձեզ՝ մոռացեք այդ մարդուն։ Ինչպես պատմությունն է մոռանալու, ինչպես շատ կարճ ժամանակ հետո մենք տեսնելու ենք, որ Հայաստանը նույնիսկ այս ամենադժվար իրավիճակներում, ես լավատեսություն եմ ձեր փոխանցում, Հայաստանը կանգնեցնելու է այս գահավիժման պրոցեսը։